Հիմա ես կբացատրեմ։ Պապ, որ դու տուն գաս ու տենաս մաման սաղ ամանները լվացել ա ու տունը լիքը բան կա ուտելու, էդ ի՞նչ ա։ Հրաշք։ Ճիշտ ա։ Ես, մաման, Ազատը ու Լևոնը քո համար ի՞նչ ենք։ Ծախս։ Չէ։ Դարդ։ Վայ, չէ։ Ընտանիք։ Ճիշտ ա։ Ռուստե, դու լավ չես բացատրում։ Ձեր մոր ախպերը իմ համար ո՞վ ա։ Աներձագ։ Չէ։ Էշ։ Ճիշտ ա։ Այ, բա ես ինձ ո՞նց եմ պահում։ Սանձարձակ։ Ճիշտ ա։ Սա, պա, պա, պա։ Այս ո՞վ ա։ Հոգեկան հիվանդ։ Չէ։ Ջասմին։ Ճիշտ ա։ Այ, մա ուշադիր։ Այս ո՞վ ա։ Էլի սանձարձակ։ Չէ, մասնագիտություն ա։ Պատգամավոր։ Ճիշտ ա։ Ռուզան, դու որ մեռնես, ես ամուսնանամ ուրիշ կնոջ հետ, այդ կնիկը մեր երեխեքի համար ո՞վ ա։ Փչացած։ Չէ։ Լիրբ։ Չէ։ Տոկոն։ Բայց չէ։ Դու սնգացի մեկը։ Մի րոպե։ Չէ։ Ձեր ժամանակը սպառվել է։ Հա, բայց ո՞վ ա այդ ստերվան, Գառնիկ։ Հանգստացի, Ռուզան, խորթ մայրը։